Քերի տեղադրման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, բոլոր ավտոբուսների վրա սարքերը տեղադրված են, բացի այդ, մինչև տարեվերջ կտեղադրվեն բոլոր տրոլեյբուսների վրա, տրոլեյբուսի այլ սակագին ունենալու պատճառով առանձին տոմսային պրոդուկտ կունենանք մշակված մինչև տարեվերջ և գործարկված, որպեսզի տրոլեյբուսի համար առանձին տոմսն հնարավորություն լինի ձեռք բերելու։ Վալիդատորները տեղադրված են նաև մետրոյի բոլոր կայարաններում երկուական անցարկելների վրա, ինչու բոլորը չեն կահավորում, որտեղ նույն պայմանագրի շրջանակներում արդեն հաստատվել է և պատվերը դրվել են, նոր անցարկելներ են ունենալու բոլոր կայարաններում և առաջիկայում 3 ամսվա ընթացքում, այսինքն դրանք տեղադրված կլինեն արդեն բոլորը հագեցած վալիդատորներով։ Ասեմ նաև, որ անցարկելների մասով չնայած պայմանագրային որոշակի պահանջներ կային, բայց նաև լրացիչ քննարկվել է և հաստատվել է մետրոպոլիտենի տնօրինության կողմից, որ այն անցարկելները, որոնք պետք է դրվեն պատվերի, համապատասխանում են մեր պահանջներին և լավագույնս մեր քաղաքացիներին ծառայություններ մատուցելու համար համապատասխանելու են։ Թերևս այսքան այս։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ այս հանձնարարականը նույնպես կարող ենք համարել կատարված, իհարկե որոշակի մետրոյի մասով դեռևս աշխատանք ունենք իրականացնելու, և շատ կարևոր է այն ընթացքը, որ մենք այս սարքերը և QR կոդերը փորձարկենք մինչև ամբողջական նոր տոմսային համակարգի անցնելը, բոլոր խնդիրները բացահայտենք, որովհետև ինչպես գիտեք, հարգելի գործընկերներ, հաջորդ տարվանից Երևան քաղաքում գործելու է ամբողջովին նոր տրամաբանություն տոմսային համակարգի, ունենալու ենք արդեն նոր տեսակի պրոդուկտներ տոմսային, կլինեն օրական, շաբաթական, ամսական, տարեկան տոմսեր, կգործեն տարատեսակ սակագներով, և շատ կարևոր է, որ մինչև այդ պրոդուկտին անցնելը մենք կարողանանք արդեն ամբողջապես փորձարկել համակարգը, վստահ լինենք, որ բոլոր խնդիրները, որոնց մասին հիմա քաղաքացիները ահազանգում են, դրանք բոլորը լուծված են, և արդեն անցումը կլինի շատ ավելի սահուն և հանգիստ, և հարգելի գործընկերներ, նաև ուզում եմ շեշտել, որ մենք հաջորդ տարի շարունակում ենք համալրել մեր հանրային տրանսպորտի շարժակազմը, մենք պլանավորում ենք ևս մոտ 200 ավտոբուս ավելացնել մեր գծերում, մենք պլանավորում ենք ունենալ նոր առանձնացված ավտոբուսային գծեր Երևան քաղաքում, և բոլոր այն փոփոխությունները, որոնք որ տեղի են ունենում հիմա կարմիր գծերին վերաբերող փոփոխությունները, դրանք բոլորը մեկ ընդհանուր տրամաբանության մաս են, որը որ ասում է, որ հանրային տրանսպորտը ունի այս քաղաքում առաջնահերթություն, հանրային տրանսպորտին տրվելու է այդ առաջնահերթությունը, և հանրային տրանսպորտից օգտվող մարդուն պետք է ապահովենք նրա համար լավագույն պայմանները, և կարծում եմ նաև անհատական ավտոմեքենաների աճի հետ զուգահեռ սա միակ ճիշտ քաղաքականությունն է, որ քաղաքապետարանը կարող է վարել, և նաև շատերս էլ պետք է մտածենք արդեն անհատական ավտոմեքենաներից անցնենք հանրային տրանսպորտից օգտվելու տրամաբանությանը։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Արտաքին ձևավորման և գովազդի վարչությանը սկողական 253 սեկուցել մայրաքաղաքի տարածքում ինքնակամ տեղադրված գովազդները օրենսդրությամբ սահմանված չափորոշիչներին համապատասխանեցնելու կամ ապամոնտաժելու, ինչպես նաև առանց թույլտվության տեղադրված գովազդային վահանակներն ապամոնտաժելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին նախորդ չափատվա համեմատականով։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ 20 թվականի հոկտեմբեր ամսից մինչև այս պահի Երևան քաղաքում ապամոնտաժվել է ինքնակամ տեղադրված թվով 4563 գովազդ, որից 449-ը